Նիկոլ Փաշինյանը այսօր իրեն մի կերպ զսպել ու չի շնորհավորել նախագահի թեկնածու Վահագն Խաչատրյանին, ասել է պատեհ չէ։ Նրան 65 պատգամավոր է առաջադրել, ինչը Փաշինյանին վստահություն է տվել, որ նա նաև կընտրվի նախագահի պաշտոնում։ QP-ական մյուս պատգամավորները տեխնիկական իրավական պատճառներով դեռ չեն ստորագրել փաստաթուղթը։ Առաջադրման հարցում քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության քաղաքացիական պայմանագիր խմբակցության միջև կան ներդաշնակություն եւ ինչը վստահություն է տալիս, որ առնվազն երկրորդ փուլում մենք կունենանք հարաբերության նախագահի ընտրություն, այսինքն ընտրությունը կկայանա։